Սեպտեմբեր 20-ի Գարիկի ծնունդն է, անցած տարի Արուսիկի հարսանիքի գիշերը ձմերուկով շնորհավորեցինք, իսկ հիմա այս ապրոկելի վրա մոմեր եմ շարում, գնանք շնորհավորենք, ասնում ենք Գարիկեն ստում, մնում Արթուլին, ասնց որ Գարիկը քնած է, հասա կհանենք քնից, Happy birthday to you, happy birthday to you, happy birthday dear Garik, happy birthday to you. Chi, get us on fire. Happy birthday to you, happy birthday to you. Gracias.